ընդհանուր իրավասության դատարան, նախագահության դատավոր Դանիբեկյանը, քաղաքավարության վարչապետյանը, մասնակցությամբ մեղադրողներ Բաղդասարյանի Պետրոսյանը, ուժողի ներկայացուցիչ Ասլանյանը, պաշտպաններ Ալունյանի, Ուրբելյանի, Խուդուլյանի, Վարդևանյանի, Ալեքսանյանի, անբաստանյաններ Քոչարյանի, Գևորգյանի, Թարթմանիչ Բաղրամյանի, 2021 թվականի ապրիլի 6-ին Երևան քաղաքում դրամբաց դատական նիստում քննության առնելով քրեական գործ մեղադրանքի Ռոբերտ Սեթրակի Քոչարյանի ծնված 31 օգոստոսի 1954 թվականին Ստեփանակերտ քաղաքում ազգությամբ հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի բարձրագույն կրթությամբ ամուսնացած նախկինում չդատված հանդիսանում է Սիստեմա ԲՖԸ տնօրենների խորհրդի անդամ, հաշվառված է բնակվող քաղաք Երևան, Սակվե պողոտա 23, կոտորակ 17 տուն հասցեում, մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին մասով և 311 հոդվածի 4 մասի 2 կետով, որպես խափանման միջոց կիրառվել է գրավ։ Սեյրան Մուշեղի Օհանյանի ծնված 1 հուլիսի 1962 թվականին Շուշի քաղաքում ազգության հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի բարձրագույն կրթությամբ ամուսնացած նախկինում չդատված չի աշխատում հաշվառված քաղաք Երևան Նալբանդյան փողոց բնակարան 4 հասցեում բնակվող քաղաք Երևան Վահագնի թաղամաս Արփա 30 տուն հասցեում մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին մասով որպես խափանման միջոց ընտրվել է ստորագրություն չհեղանալու մասին։ Յուրի Գրիգորի Խաչատուրովի ծնված 1 մայիսի 1952 թվականին Վրաստանի Հանրապետության թեթ ռիցղարու քաղաքում ազգությամբ հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի բարձրագույն կրթությամբ ամուսնացած նախկինում չդատված չի աշխատում հաշվառված և բնակվող քաղաք Երևան Ազատության պողոտա 9 կոտորակ 3 շենք 17 բնակարան հասցեում մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին մասով, որպես խափանման միջոց կիրառվել է գրավ։ Արմեն Անդրանիկի Գևորգյանի ծնված 8 հուլիսի 1973 թվականին Երևան քաղաքում ազգությամբ հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի բարձրագույն կրթությամբ ամուսնացած նախկինում չդատված աշխատում է Արին Սկրուպ ընկերությունում որպես գլխավոր տնօրեն հաշվառված և բնակվող քաղաք Երևան Տերյան փողոց 66-րդ շենք 71 բնակարան հասցեում մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38.300 հոդվածի առաջին մասով 311 հոդվածի 4 մասի 2 կետով և 190 հոդվածի 3 մասի առաջին կետով որպես խափանման միջոց ընտրվել է ստորագրություն չհեղանալու մասին։ Դատարանը որոշեց Ռոբերտ Սեթրակի Քոչարյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին մասով քրեական հետապնդումը դադարեցնել ցանցագործության դեպքի բացակայության հիմքով։ Ռոբերտ Սեթրակի Քոչարյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց գրավը վերացնելու կամ դրա չափը նվազեցնելու վերաբերյալ պաշտպանության կողմի միջնորդությունը մերժել։ Սեյրան Մուշեղի Օհանյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին մասով քրեական հետապնդումը դադարեցնել հանցագործության դեպքի բացակայության հիմքով։ Սեյրան Մուշեղի Օհանյանի նկատմամբ ընտրված ստորագրություն չհեղանալու մասին խափանման միջոցը վերացնել։ Սեյրան Մուշեղի Օհանյանի շարժական և անշարժ գույքի ֆինանսական դրամական միջոցների բաժնետոմսերի արժեքի և ակտիվների վրա դրված կալանքը վերացնել։ Յուրի Գրիգորի Խաչատուրովի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին մասով քրեական հետապնդումը դադարեցնել ցանցագործության դեպքի բացակայության հիմքով։ Յուրի Գրիգորի Խաչատուրովի նկատմամբ ընտրված խափանման միջոց գրավը վերացնել։ Արմեն Կամոյ Բադարյանի կողմից 2018 թվականի հուլիսի 28-ին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանին թիվ 900013-298014 դեպոզիտ հաշվում վճարված 5 միլիոն դրամ գրավի գումարը վերադարձնել Արմեն Կամոյ Բադարյանին։ Յուրի Գրիգորի Խաչատուրովի շարժական և անշարժ գույքի ֆինանսական դրամական միջոցների բաժնետոմսերի արժեքի և ակտիվների վրա դրված կալանքը վերացնել։
Արմեն Անդրանիկի Գևորգյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական մերձգրքի 38.300.1 առաջին մասով քրեական հետապնդումը դադարեցնել անձնագործության դեպքի բացակայության հիմքով։ Ռոբերտ Սեթրակի Քոչարյանին, Սերան Մուշեղի Օմանյանին, Յուրի Գրիգորի Խաչատուրովին Հայաստանի Հանրապետության քրեական մերձգրքի 38.1 առաջին մասով և Արմեն Անդրանիկի Գևորգյանին Հայաստանի Հանրապետության քրեական մերձգրքի 35.1 առաջին մասով առաջադրված մեղադրանքների մասով քրեական գործի վարույթը կարճել։ Քրեական հետապնդման մարմիններին Ռոբերտ Սեթրակի Քոչարյանից, Սեյրան Մուշեղի Օմանյանից, Յուրի Գրիգորի Խաչատուրովից և Արմեն Անդրանիկի Գևորգյանից գրավոր ներողություն հայցելուն պարտավորեցնելու վերաբերյալ պաշտպանության կողմի միջնորդությունները մերժել։ Տուժող Արթուր Սարգսի Աբաքյանի կողմից ներկայացված քաղաքացիական հայցը թողնել առանց քննության։ Իրեղեն ապացույցներ ճանաչված քրեական գործին կցված Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական մտախոսության գլխավոր վարչության, Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպած հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության կենտրոնական բաժնի մի շարք ծառայողների զեկուցագրերը 27 նոյեմբեր 2008 թվականին արգրաված Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հատուկ նշանակության ջոկատի կողմից հրազում և հատուկ միջոցների օգտագործման փաստերով կատարված ծառայողական քննության նյութերը և եզրակացությունը 12 մայիսի 2008 թվականին Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության կողմից 8.318 գերությամբ տրամադրված ոստիկանության Երևան քաղաքի վարչության Երևան բաժնի աշխատակիցների կողմից Մարտի 1-ի հույս 2-ի գիշերը զանգվածային անկարգությունների ընթացքում հաշվեց հուսակային զենք կիրառելու փաստով կատարված ծառայողական քննության նյութերը հանձնել Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը։ Իրեղեն ապացույցներ ճանաչված Հայաստանի Հանրապետության ոստիկանության փոխգիտական վարչությունում գտնվող 20 սեպտեմբերի 2018 թվականի ստացված փորձագետի թիվ 22.44.18 եզրակացության փորձակնությանը ներկայացված ընդհանուր 65 հատ 5.45 mm դրամաչափի Կալաշնիկով տեսակի ինքնաձիգից 1 հատ 1981 թվականի գործարանային արտադրության 5.45 mm դրամաչափի 155-21-77 համարի AK-74 տեսակի ինքնաձիգը փորձագետի թիվ 2002-18 եզրակացությամբ փորձակնությանը ներկայացված ընդհանուր թվով 8 հատ 5.45 mm դրամաչափի պարկուչներից 1 հատ 539.81 թվերի դրոշմվածքներով պարկուչը, փորձակնությանը ներկայացված 1981 թվականի գործարանային արտադրության 5.45 mm դրամաչափի 155-21-77 համարի AK-74 տեսակի ինքնաձիգից փորձարարական կրակոցների արդյունքում որպես համեմատական հետազոտության նմուշներ ստացված օբյեկտները 5.45 mm դրամաչափի 1 գնդակը և 1 պարկուճը թիվ 26-18-18 եզրակացության փորձակնության ներկայացված ընդհանուր թվով 30 հատ զենքերից 1 հատ 1983 թվականի գործարանային արտադրության 5.45 mm դրամաչափի 246-57-38 համարի AK-74 տեսակի ինքնաձիգը դրանից կրակված Հայաստանի Հանրապետության ոստիկանության փորձագիտական վարչության փորձագետի թիվ 2002-18 եզրակացության փորձակնության ներկայացված 1 հատ 60.93 թվերի դրոշմվածքներով պարկուճը 1983 թվականի գործարանային արտադրության 5.45 mm դրամաչափ 246-57-38 համարի AK-74 տեսակի ինքնաձիգից փորձարարական կրակոցների արդյունքում որպես համեմատական հետազոտության նմուշներ ստացված օբյեկտները 5.45 mm դրամաչափի 1 գնդակը և 1 պարկուճը 17 դեկտեմբերի 2018 թվականին ստացված փորձագետի թիվ 22-45-18 եզրակացության փորձակնությանը ներկայացված գործարանային արտադրության 5.45 mm դրամաչափի համբուշտի կրակված գնդակից մասնակված միջուկը և 17 դեկտեմբերի 2018 թվականին ստացված փորձագետի թիվ 32-03-18 եզրակացության փորձակնությանը ներկայացված
Գործարանային արտադրության 9 մմ դրամաչափին փամփուշտի բաղկացուցիչ մաս կրակված դեֆորմացված գնդակը թողնել Հայաստանի Հանրապետության ոստիկանության տնօրինման։ Որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերականգնիչ քրական դատարան հրապարակվելու օրվանից հետո 1-ից 7-ի կետը։ Դատարանը փոխստորեն, որ Սեյրան Օհանյանը և Յուրի Խաչատուրովը սույն քրեական գործով ձեռք են բերում արդարացվածների կարգավիճակ, հաշվի առնելով, որ վերջիններիս նկատմամբ նվադրանքի առաջադրված եղել միայն Հայաստանի Հանրապետության քրեական առանձնահատուկ 301-րդ հոդվածի առաջին մասով, որով նրանց նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել արդարացման մասով։ Ռոբերտ Քոչարյանը և Արմեն Գևորգյանը արդարացվածների կարգավիճակ են ձեռք բերում մեղադրանքների համապատասխան մասով, որոնցով նրանց նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել արդարացման հիմքով։ Ռոբերտ Քոչարյանին առաջադրված և Արմեն Գևորգյանին առաջադրված մեղադրանքների մնացած մասով, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքին 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով և Արմեն Գևորգյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքին 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով և 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով առաջադրված մեղադրանքների մասով սույն քրեական գործիքը շարունակվում է։ Միևնույն ժամանակ դատարանը պարզաբանում է, որ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 67-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանված եռօրյա ժամկետում Սեյրան Օհանյանին, Յուրի Խաչատուրովին, Ռոբերտ Քոչարյանին և Արմեն Գևորգյանին ուղարկվեն համապատասխան ծանոթություններ արդարացվածի իրավունքների և դրանց իրականացման կարգի պարզաբանման։ Հաշվի առնելով, որ աշխատանքային օրը մոտենում է ավարտին, պետական նիստը հետաձգվում է և նշանակում սույն թվականի ապրիլի 13-ին, ժամը 13-ին պետական նիստը հայտարարվում ավարտվեց։ Որոշումը կողմերին կտրամադրվի պետական նիստը։